ինչ հրաբեր մեզ Իրանի սահմանը փակում, իսկ ապես շատ լուրջ ազդեցություն կունենա Հայաստանի վրա, որովհետև Իրանը մեր երկու դարպասներից մեկն է, եւ Իրանի հետ բավական մեծ առողջատնտեսական հարաբերություններ կան, եւ արդեն հայտնի որ մասամբ դրանք խաթարվել են, հատկապես Իրանից Հայաստանով ապրանքների արտահանման առմամբ, որովհետև շատ հայկական ընկերությունները իրանական ապրանքները Հայաստանում մաքսազերծելով ասում են մինչեւ Ռուսաստան։ Հիմա այդ համակարգը խախտվել է, դա իհարկե շատ թե ինչ ազդեցության չափը, սա ժամանակը ցույց տա, որտեղ թե ինչքան էս կորոնավիրուսի հետ կապված էս ճգնաժամը կձգվի։ Եթե այն ասենք թե շուտապետ կերպով լուծում գտնի եւ սահմանները բացվեն, ես հուսով եմ որ մեծ վնասներ չի լինի։ Ցավոք սրտի ես տեսնում եմ որ գոնե եւս մեկ շաբաթ, երկու շաբաթ էս խնդիրը համաշխարհային մամուլի եւ ընդհանուր ուշադրության կենտրոնում ունենա եւ ազդեցությունները եթե շարունակում անան մարտ ամսին գիտեք Հայաստանի մարտի երկրորդ կեսին Հայաստանին գալի մեծով իրանցի տուրիստներ որոնք որ նույնպես Հայաստանի եթե ቱրիզմի զարգացման թե ընդհանրապես Հայաստան գումարներ մտնելու առումով դա եթե սա խաթարի սա իսկապես լուրջ արված կնի Հայաստանի ուժերին Պարոն Ավելյան, մի հարցը ուղղակի հետո պարոն Ռուկասյան խնդրեմ նաև այս հարցը հասկանաք։ Տուրիզմի զարգացման մասին խոսեցիք նաև վիրուսով պայմանավորված ինչ հետևանքներ կունենա։ Հիմա գիտենք, չէ՞, որ 32 քաղաքացիներ տուրիստական քաղաքներից մեկում են մեկուսացված, ուտ կասկածանքով Ծաղկաձորում։ Ձեր դիտակմամբ եւ արդեն այսօր կան ահազանգեր, որ Ծաղկաձորը այսպես դատարկվում է, բնակչությունը ահազանգում է, այն մարդիկ, ովքեր ժամանակին ռեզերվներ էին արել հյուրանոցներում, հանում են մի խոսքով Ծաղկաձորի վրա այն ինչ հետևանքներ կարող ունենան եւ ձեր կարծիքով արդյոք ճիշտ է, եթե տնտեսական կողմից նայենք, ճիշտ է այդ կասկածանքով կասկածներ ունեցող մարդկանց մեկուսացնել տուրիստական կառավարման քաղաքներից մեկ համար եւ հենց հյուրանոցի հետ կապված որովհետեւ այն աճուտի էր դրված եւ բացած չի վաճառում հիմա ինչպես է իրականացվելու դրա վաճառքը։ Նայեք, ընդհանրապես մեկուսացնել իհարկե պետք էր, այլ բանը որ ինձ թվում է փոքր երկար չեն մտածել այս հարցի շուրջ, թե որտեղ կարելի է մեկուսացնել, որ կարելի էր ավելի ոչ նույն Ծաղկաձորի նման Հայաստանի ቱրիզմի կենտրոն հանդիսացող քաղաքում։ Ամեն դեպքում կարծում եմ Ծաղկաձորի ընտրությունը սխալ էր։ Եվ այս հետևանքը սրա հետևանքը դեռ երկար կզգա այս Ծաղկաձորը, ցավոք սրտի ես կարծում եմ, եւ հենց այդ Golden Palace հյուրանոցը, որը պետական է, գիտեք ինչ համակարգով պետականացած եւ որը պետք է իբրև վաճառվեր։ Հիմա արդյոք սա սրա հետևանքները Ծաղկաձորի վրա, իմ կարծիքով մենք կարող ենք ինչ-որ ամփոփում տալ ամռանը, երբ որ նորից սկսում է այդ սեզոնային շրջանը, եթե տեսենք ինչքան մարդ կգնա Ծաղկաձոր, նորին ժամանակ կարելի է ինչ-որ բան ամփոփել։ Կարծում եմ տեղը սխալ էր ընտրված, համոզված եմ, որովհետև հենց Երևանի շուրջ կան մեծ թվով ավելի մեկուսացված, առանձնացված այդ տիպի սանատորիաներ եւ շինություններ, որտեղ մարդկանց կարելի է դնել որակի օգնություն տրամադրել։ Ասում եմ, ուղղակի չեմ մտածել շատ արագ որոշում կայացում են երևի հետևանքը։ Շատ ցավալի բան կասեմ։ Ես ճիշտ ասում եմ վերաբերան այդ սահմանների փակելուն, ուղղակի արդեն նշեցի, որ Վրաստանում է որոշակի դժվարություններ հա։ Տեսնում եք, որ հավանականությամբ Հայաստան կարող է նաև սահմանը փակել Վրաստանի հետ։ Իհարկե դա այնպես մեծ թիվ չի, ինչքան որ Իրանում ու մեր մոտը կարծես դեռ փակածը, բայց նման եւ ինչով դա կարող է վնասել։ Եթե սահմանը Իրանի հետ փակվի, կնայեք Վրաստանի հետ փակվի, դա իհարկե շատ մեծ վնաս կլինի Պաշտոնին, մենք ինքներս մեզ կամավոր շրջափակման մեջ ենք դնում։ Եվ այդ վտանգը իսկ այդ սպառնալիքը, ասենք ասեմ, իսկապես կա, որտեղ Վրաստանում են կորոնավիրուսի դեպքեր գրանցվել են, արդեն չի չափսամ 3 դեպքի մասին են խոսում։ Ես հուսամ, որ իրավիճակը այդ աշխան չի ճգնաժամի չի հասնի եւ հնարավոր կլինի ինչ-որ ձեւ լուծումներ գտնել։ Եվ սահմանի փակումով մանավանդ փորձնել ցույց տալ, որ հարցերը չեն լուծվում, որտեղ նույն սահմանը փակի մեծ ինքնաթիռները գալիս էին այդ եւ այդ կորոնավիրուսն էլ դրա միջոցով էր գալի։ Հետևաբար դրա էֆեկտիվությունը անկեղծ ասած ես այս բանը չեմ հասկանում, թե ինչու է Իրանի այդ սահմանը փակ։ Եթե օթային սահմանը բաց էին պահելու, իսկ իմաստն ինչու՞ն էր։ Կարելի է հենց հակառակ օթայինը փակել եւ ցամաքային սահմանը պահպանել։ Ինչև է, բայց իսկապես այդ ռիսկը կա երի Վրաստանի հետ կապված, բայց հուսով եմ, որ այս sense ասեմ Հայաստանում, Վրաստանում այս կորոնավիրուսի հետ կապված ճգնաժամը սկսի դեպի անկում գնալ, եւ ինչ-որ լուծումներ կգտնեն եւ դեպքերն էլ չեն շատանա։ Իսկ
այսինքն հայտնաբերված հիվանդների դեպքերը։